բոլորը համաձայն են, որ չարիքը պետք է կասեն։ Իսկ դրա համար լավագույն դերակատարը բոլորը միանշանակ կարող են հասնել, հենց հավատքն է հայրաքելական Սուրբ Եկեղեցին։ Գիտեք, ես սովորություն չունեմ թագավորների մանրամասները հարայնացնելու, պարզապես հավաքված կուսակցությունները, հասարակական կազմակերպությունները շատ ավելի փոքր արմին են, երևույթ են, քան այն համաժողովրդական աջակցությունը, որը վայելում է այս զբոսաշարը։ Պատի ունեմ խմբակցությունը և հանրապետական կուսակցությունը առաջին իսկ օրերից հայտարարել, որ այս սրբազան շարժման կողմից առաջադրված թեկնածուի, ժողովրդի կողմից իրապես առաջադրված թեկնածուի ընթացքի համար հանրապետականը ես պատի ունեմը, քանի ամեն ասած փողոցային պայքարից ինչպես անում է ներառջացրած ազգային ժողովում ընթացակարգային խմբի ներառուցմամբ ինչպես կարգ։ Բեսեք, բարմեք, իմ մոտ հիմա մեծ խնդիր է առաջանում, ես խոսում էի համերաշխությունից, բայց հիմա պիտի ասեմ են ինչին արժան է, իսկ Փաշինյանի անհատական օգտագործման նախկին ներս, Փաշինյանի, թե Փաշինյանի նախկին կինն են եղել, թե Փաշինյանի նախկին սիրույն են եղել, խոսելու իրավունք ունեք, չգիտեմ խոսելու իրավունք ունեն թե չէ, բայց հաստատ իմ մեկնաբանության ախորժ։ Պարոն Ամիջանյան, Իշխան Զաքարյանի հետ կապված ասացին երկրում չի, հիմա ինչպես գործի փաստելու համար պատմում եմ դաշնքից պետք է նաև իր զորավարությունը, այս համաձայնությունը։ Ես ներառուցել եմ խնդրում առաջինը, Իշխան Զաքարյանը պատմում եմ դաշնքի հետ, այս բանը ոչ մի կապ չունի, երկրորդ Իշխան Զաքարյանը պատի ունեմ դաշնքի ցուցակում ոչ հանրապետականի պորտալը ներկայացված է, բայց երևի թե ճիշտ չի, որ ես դա ասեմ, բայց շարժման ներկայացուցիչները բազմիցս խոսել են պարոն Զաքարյանի մոտեցումների և պատրաստակամության մասին, ես դրան որևէ բան ավելացնել չեմ։ Սա բազմիցս եմ ասել, մենք ժամանակ չունենք 18 թվականի ապրելի 25-ից սկսած, դա իմ անձնական կարծիքն է, ցավոք մի ժամանակ դա ոչ բոլորն էին հասկանում, հիմա կարծես բոլորը, բայց գիտեք կարելի է հավերժ բողոքել խավարից, իսկ կարելի է ուղղակի մոմ վառել, ես ամեն դեպքում մոմ վառել։ Ես արդեն ինչ ասել եմ, որ հարկանունների մանրամասներ չեմ հանրայնացնում, բայց առկա էր, ես շատ քիչ կամ երևի երբեք չեմ տեսել այնպիսի կոնսենսուսային դասավորումներ, ինչքան տեսել եմ այսօրվա հանդիպմանը, մեծ, շատ մեծ վերաբերումներ ունենալով հանդիպման շատ ու շատ մասնակիցների անձերի կամ միավորների նկատմամբ, բայց ամենաշխատությունը